Ըստ ժառանգություն կուսակցության վարչության նախագահ Արմեն Մարտիրոսյանի, իր կուսակցությունը պահանջում է նախագահի հրաժարականը։ Արդյոք դա նշանակում է, որ ժառանգությունը եւ իր դաշնակից Հոյիդան, որը հրաժարական չի պահանջում, գնում են տարբեր ճանապարհներով։ Նույն լանջով ենք բարձանում, այսպես ասենք։ Ուղղակի ճանապարհներ արահետները մի որոշակի հատված հնարավոր է, որ տարբեր լինեն, բայց գագաթը բարձանալուց հատվելու են պարտադիր։ Արժե պատգամավոր որ Վարդան Խաչատրյանը, հայ կամավորականների համախմբան ղեկավար Ժիրար Սեֆիլյանը եւ կինոռեժիսոր Տիգրան Խազմալյանը ստեղծել են Սարդարապատ կոմիտեն, որը կոչված է առաջին հերթին փոխել Հայաստանի բարոյական մթնոլորտը։ Կոմիտեի ստեղծումը չի նշանակում, սակայն, որ Սեֆիլյանը դուրս է գալու հայ ազգային կոնգրեսից։ Այդ թաշտը, որ Տեր-Պետրոսյանը գլխավորել է, ղեկավարել է եւ այդ թաշտով պայքարել է այս ռեժիմի դեմ, այս բռնադիրական ռեժիմի դեմ, 1.5-2 տարի է։ Պայքար այդ թաշտը պայքարել է ամենաանգեղ ձևով։ Մենք այդ թաշտից երբեք դուրս եկողը չենք։ Արմավիրի մարզի մարգարյա սահմանամեծ գյուղի բնակիչները մեծ մասամբ կողմ են հայ-թուրքական սահմանի բացմանը։ 21-րդ դարում ինչ պետք է չբացվի, իսկ ինչով է վատ, որ բացվի։ Համաձայն ենք, որ բացվի, բայց ցեղասպանության հետ խոսքի մոռանալը դժվար, անհնար է։ Սահմանը, որ բացվի, ժողովրդի վիճակը լավ կլինի, քրոջը։ Մոդիկություն անեն, ախպերություն անեն, հայոց գյուղացիքի հետ լավ լինեն։ Հավերժ թշնամանք չպետք է լինի հարևանը հարևանի հետ։ Չէ՞ որ մենք վաղեմի բարեկամներ ենք իլե, Թուրքիի հետ ապրել ենք, դարավոր մեր պապերը, ի՞նչ է իլե, հիմա էլ պետք է ապրենք։ Քաղաքագետների միության նախագահ Հմայա Քովանյանը այսօր լրագրողներին հայտնեց, որ իշխանությունները խոճապի մեջ են ընկել այն բանից հետո, երբ նա հայտարարեց, որ առաջադրվելու է արժե պատգամավոր թափուր մնացած թիվտաս ընտրատարածքում։ Հիմա իհարկե տարբեր իշխող շրջանակներ մտորումների մեջ են ընկել, արդյոք մրցունակ կլինեն այն տեխնատուները, որոնց շուրջ իրենք մտմտում են առաջադրել։